Ժողովուրդ բարի գիշեր։ Ուզում եմ ձեր հետ հիմա մի բան կիսվեմ, որ ուշադրի լսեք։ Այն մարդիկ, ովքեր գնացել են Ռոբերտ Քոչանի տուն կամ Ռոբերտ Քոչանի մոտ, որ խնդրեն գրասենյակ, նրան ինքը գա իշխանությամբ, հիշեք, որ այդ մարդիկ վարձ ու մարդիկ են Սակայեբեի վերջի խաղնա, որ Նիկոլը անում է իր գործը, փոխարինեն հաջորդ ԿԳԲ-ի ագենտով, մենք արդեն Քոչանին տեսել ենք ով է ու ինչ է անում, չտրվեք նման մարդկանց հետ, չհիասթափվեք, չընկնեք։ Հիասթափումը այն մարդը, որը արդեն ֆիզիկապես գոյություն չունի։ Մեռած է, քանի դեռ կենթանի եք, պայքարը ամեն օրվա ձեր գործի գնալը, հաց ուտելը ձեր անձի ապրելու համար է պայքար։ Սա էլ ազգի ձեր լինել չլինելու համար, որ չլինեք ստրուկ, չլինեք կոտորված 15 թվականին։ Ոչ մեկդ մի հավատացեք այդ խմբի հետ, պայքարը շարունակեք, դուրս եք գալիս վաղելի։ Ինչի, որովհետև տեսնելով, որ Փելոսին գալիս է Ամերիկայից, Ռուսաստանի ոչխարները եկել են, այդ հապ կոչված զիբիլները իբր եկել են Հայաստանում, ինչ անեմ, ոչ մի բան, ուտելու են, խմեն, էլի պետ բյուջեից միլիոններ են դուրս տալու, ուտելու են, խմեն, ոնց որ միշտ անում էին, ոչ թե հետևը 0 են գրում, այլ դիմացը 1 կամ 9 էին գրում Քոչանի ժամանակ։ Այդ են զղկտվելու են, թող են գնան ու ասեն մոնիտորինգ արենք, բան, այնքան որ ջրեն, այնքան որ իրենց վրա վերցնեն այդ հարցերը, որ իբր թե տեսեք, նենց ինչի եկե, մենք ենք որոշում, մենք ենք անում։ Նրանք արդեն կործանված իշխանություն են, Կրեմլը չկա, Կրեմլի հետևաբար Կրեմլի ջեհուդա բոլշևիկյան թուրքա հպատակ Նիկոլ, Սերժ, Քոչան, Լևոն ոչ մեկ չկա և նրանց սպասարկող մասը, այդ կուտը չուտեք, ոչ էլ հիասթափեք։ Խնդրում եմ բոլորիդ էլի դուրս եկեք, որովհետև էլի եմ ասում, դուրս եկաք աշխարհը տեսնելու է, հիմնականում ԱՄՆ-ն տեսնելու է, որ դուք պայքարում եք, դուրս չեկածի համար ոչ մեկ չի գալիս։ Մարդը մտածում է, ուրեմն իրեն ձեռ է տալիս։ Այն կինը, բացատրեմ ձեր վիճակը, որ անընդհատ ծեծաուտում ու համբերում է ամուսնու հետ, ոչ մեկ չի կարող այդ դրա ամուսնու սաստել։ Մինչև կինը չի բաժանվում, դատի չի տալիս, այդ ամուսնուն կապերը չեն ձգում։ Նույնն էլ Հայաստանի բանը, մինչև դուք դուրս չգաք, չպայքարեք ոչ մեկ, ոչ մեկի համար չի անելու։ Ես հատուկ շնորհակալություն եմ հայտնում եմ մարդկանց, ովքեր ուղղակի դուրս են գալիս չհաշվի առնելով ոչ մի կուսակցություն։ Խորին շնորհակալություն բոլորիդ։ Ասեմ ձեզ, որ սա ոչ թե ասում եմ որպես մորմոքելու համար վերքը, ասեմ ձեզ, որ իրականում Ադրբեջանի զոհերը, շատ ադրբեջանցիներ են ասել ինձ, գրել են հատուկ թերթով, որ հազարից անցնում է բժիշկներ, բայց դա ոչինչ չի նշանակում, մեր ամեն տղայի կոշիկի տակի կեղտը չարժեն թեկուզ 10 միլիոնն է սատկի։ Ուզում եմ ասեմ, որ այս իրավիճակն է։ Սա, եթե կարողացան էլի շուրտալ, կուլտալ ժողովրդին խապել, ոնց որ Քոչանը եկավ ընտրությունից առաջ Նիկոլին անցկացրեց, հետո էլի Նիկոլին, սա նորից փաթաթվելու է բոլորիս վզին ու էլի մնա, էլի մարդիկ դուրս չկան։ Ժամանակնա դուրս եկեք։ Իսկ այն, որ ես ասում էի, Երևանի դիմաց երասխում զորքերա դրած, գրում էին տակը պրովակատոր եւ այլն, այդ էլ մակում Հայաստանի ներկայացուցիչը ասեց։ Այդ էլ ինչ չեք հավատում, ես ներկայացուցիչի ձերքով շուտ եմ ասել։ Հո ես ինձանից չեմ հորինում։ Հո ես չեմ հորինում, որ ինչ-որ մեկը նայես, թքած ունեմ շատ կնայեն, թե կլայք են, հիմա այդ չի, մարդիկ կան դրա համար են գնում, լայք են վերցնում, որ խեղճ մարդուն ասեն երեխ հետ մեռել, այդ մարդը էլի մեռնի, հետո երեխեն ողջելու։ Նման տականկության համար բոլորը պատժվելու են։ Գալու է այն Բարդուղիմոսյան գիշերը ուղղակի ցերեկվա նման, որ բոլորը պատժվեն։ Հանելու են դուրս ու ասեն, ով ում համար է պայքարը, սատկացնեն, որովհետև այն մարդը, որը պայքարում է, որ նորից Կրեմլը գա, դա մեր վերջն է, վերջին մեխն են ուզում խփել։ Չնայած էլի ասեմ, հույսով չլինեք, դուրս չեկաք, արևմուտքը ամերիկան չի օգնելու, ասելու է լրիվ նորմալ են, լրիվ ձեռ ատալու ցույց են տալու։ Դուրս պիտի գաք, որ երևա դեմեք ու ԱՄՆ-ն իր որոշումը անի։ Ում կդնի արևմտամետ, այդ արդեն Ամերիկայի գործն է։ Ոնց մենք հասկացանք ու ցույց է տալիս, այո, Ֆրանսիան, Հնդկաստան, Իրան փորձում են արտահայտել, բայց իրական ամենաուժեղը ԱՄՆ-ն է, բոլորը նայում են ԱՄՆ-ի ձեռքին ինչ փող է գցելու։ Իսկ ռուսները այս կռիվը հաստատ արդեն բոլորն են ասում, ոչ միայն ես, կարող եք նայել տարբեր վերլուծապանների, ասում են, որ կռիվը սարքել էին, որ Հայաստանով մի փոքր շեղեն, մինչև ինչ-որ բան անեն։ Սա Կրեմլի վերջին հոգևարքի խաղերն են, որ վիրավոր կենդանին վերջում դուրս է գալիս, քեզ վնաս է տալիս, մի հատ ճանկրում ու սատկում, այդ վիճակն է։ Չթողնեք հանկարծ դուրս գան, վաղը անպայման դուրս եկեք, շնորհակալ եմ բոլորիցդ ու պահանջեք հեռանալ իշխանությանը, ու ոչ Քոչոյի օֆիս գնացեք, ոչ է մյուսի։ Բոլորը դրանք, ով գնում են, փողով գնացող են դավաճանհայերի մի մասնա, որ ժամանակին Քոչոյի տակ էին մտած, որ բոլորը իշխանություն ունեն իրենց բարեկամներով, որ մինչև հիմա Քոչոյ են պաշտպանում, ապուշ-ապուշ ասում են Քոչոն Նիկոլից լավն է, թե ոնց կարող է նույն թուրքը մի թուրքից պրոդյուսերը իր աշակերտից լավն է։
Այսքանն էի ուզում ձեզ ասել, ժողովուրդ ջան, հանգստություն մեր սահմաններին, հարգելիներս, ես ուզում եմ, որ ԱՄՆ-ն տեսնի, որ ժողովուրդը դուրսնա, որ ինքը կարողանա իր արժանի օգնությունը ցույց տալ։ Եթե դուրս չգա, կնկճվի, քոչոնա եւ այլն, չի լինելու։ Սա Կրեմլի տականկության վերջին խաղն է։ Մինչև է 10-15 օրից ցակալու, բայց ո՞նց եղավ թրանեկան։ Եկան որ Փելոսին իբր չեզոք ասեն, ասեմ մենք ենք արել, չի ստացվելու։ Չի ստացվելու։ Փառք ու պատիվ մեր ընկած տղեկին, փառք ու պատիվ կենդանի սահմանի կանգնած տղեկին, փառք ու պատիվ մեր ժողովրդին։ Այն ժողովրդը, որը չի ապացուցում, որ ինքը իր կյանքի համար պայքարման ա չի ապրելու։ Միանշանակ հիշեք սա։ Բարի գիշեր եմ մաղթում ձեզ։